Այս շքեղ առանձնատունը վաճառում ենք ընդամենը 425 հազար դոլարով։ Ու սա լավագույն թաղամասերից է, որտեղ տիրում է հանգստություն ու լռություն։ Ավանում ենք Աբովյան թաղամասում։ Հողի ընդհանուր մակերեսը 500 քառակուսի է, առջևի հատվածում ունենք մի քանի մեքենայի համար նախատեսված ավտոկայանատեղի, այս հատվածում հնարավորություն ունեք լողավազան ստանալու։ Ունենք ամառային խոհանոց եւ էլեկտրոմոբիլի համար նախատեսված լիցքավորիչ։ Տան ընդհանուր մակերեսը 183 քառակուսի է, սա խոհանոցի հատվածն է, տեսեք ինչքան մեծ է։ Այս մասում ունենք պանորամային ապակի, ելք դեպի բակ, շատ գեղեցիկ է ամեն ինչ, գույք տեխնիկայով հագեցած, ունենք նաև սպասք լվանալու մեքենա։ Ուզում եմ ուշադրություն դարձնեք այս կղզյակին, ինչքան գեղեցիկ է, խմիչքների համար նախատեսված դարակով, շատ հետաքրքիր է։ Այս հատվածում ունենք սանհանգույց լոգասենյակ, նաև առաջին հարկում ունենք ննջասենյակ, ինչը շատ հարմար է։ Տեսեք, շատ գեղեցիկ վերանորոգում, կահավորում ունի ու ելք դեպի ետնամաս։ Սա էլ արդեն հյուրասենյակի հատվածը, նշեմ, որ վաճառվում է գույք տեխնիկայի հետ միասին, բացի հյուրասենյակի կահույքից, բայց ցանկության դեպքում կարող եք հավելավճարով այն ձեռք բերել։ Ավելացնեմ նաև, որ այստեղից էլ ելք ունենք դեպի ետնամաս։ Երկրորդ հարկում ունենք ընդհանուր 3 ննջասենյակ։ Եւ երկու սանհանգույց, գնանք նայենք։ Սա առաջին ննջասենյակն է, շատ գեղեցիկ վերանորոգում, կահավորում ունի, նաև ունենք բաց պատշգամբ, որտեղից էլ տեսարան է բացվում դեպի բակային հատված։ Այստեղ ունենք զգեստասենյակ, իսկ այս ննջարանը հիմնականն է, որովհետև ունենք առանձին լոգասենյակ, սանհանգույց, շատ մեծ է, լուսավոր ու հարմարավետ։ Սա էլ երրորդ ննջասենյակն է, եթե նկատեցիք, տունը շատ արևկող ու լուսավոր է։ Այստեղ ունենք ներկառուցված պահարան եւ սանհանգույց լոգասենյակ։ Հիշեցնենք, որ տան արժեքը ընդամենը 425 հազար դոլար է։ Ու գնելու դեպքում էլ միջնորդավճար չեք վճարելու։